Մի շատ կարևոր էլ խնդիր կա, որը քննարկում է եւ լուծում չի ստանում, դա սեփականատերի եւ ֆինանսական թափանցիկությունն է հեռարձակողների, եւ այս վերջերս Եվրոխորհրդարանի նախարարների կոմիտեն արդեն համապատասխան դիրեկտիվա ընդունել եւ իրենց հանձնարարականը իջեցրել անդամ պետություններին, նաեւ Հայաստանում։ Մենք հույս ունենք, որ դա խթան կհանդիսանա եւ մեզ մոտ շատ շուտ կընդունեն այդ օրենքը, եւ ինչը մենք շատ ենք կարևորում, որովհետեւ այդ թափանցիկությունը, եթե Հայաստանի հասարակությունը շատ լավ քաջատեղյակ լինի, ինչ քաղաքական ուժերին է պատկանում այդ հեռուստաընկերությունը, ինչ ֆինանսատնտեսական խմբավորումներին է պատկանում, ինքը կարողանա, հա՞։ Դե բոլորը գիտեն, բայց դրա իրավական կարգավորումներն են պետք, հա, եւ դրանով մենք կարողանանք արդեն, հա, արդեն հասարակությունը ինքնակարգավորման միջոցով ազդել այդ հեռուստաընկերությունների գործունեության վրա։ Սա է, այսինքն ամենակարևոր խնդիրներն է, ես կարծում եմ, որը պետք է մենք դրա վրա ուշադրություն դարձնենք։ Մնացածը նորից եմ կրկնում, մեր տարեկան հաղորդման մեջ կա, եւ նաեւ մենք մի շատ լուրջ առաջարկ ունենք։ Մենք կարծում ենք, որ այս պայմաններում, երբ որ մեծամասամբ տեղեկատվական հոսքերը տեղափոխվել են համացանց, որպեսզի հանրային մուլտիպլեքսում կարողանան նորմալ մրցակցել, նորմալ բիզնես նախագծեր իրականացնել եւ գումար աշխատել հեռուստաընկերությունները, մենք կարծում ենք, կարելի է նաև դիտարկել հանրային մուլտիպլեքսում սլոթերի քանակի կրճատումը, որովհետև ավելի լավ է ունենալ 2-3 լավ հեռուստաընկերություն, պինդ, լավ փողեր աշխատող, հստակ վերահսկողության տակ, հա, բովանդակություն արտադրող, քան տասնյակ հեռուստաընկերություններ, որոնք որևէ նորմալ բովանդակություն չեն պարունակում։ Օրինակ, մենք ունենք 7 կոմերցիոն հեռուստածրագրեր, որոնք ունեն մայրաքաղաքային ծածկույթ։ Մենք կարծում ենք, որ մայրաքաղաքային ծածկույթի համար այդպիսի շատ հեռուստածրագրեր անհրաժեշտ չեն, որովհետև ամբողջ աշխարհում մենք տեսնում ենք տենդենցիա նվազեցնել հեռուստածրագրերի քանակը հանրային մուլտիպլեքսում եւ միաժամանակ բարձրացնել իրենց բովանդակության որակը։ Սա էի ուզում ասեի, որ մենք կարող ենք այդ մասին խոսալ։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ այս բոլոր խնդիրները շատ մասնագիտացված են եւ հասարակության ուշադրությունից դուրս են, առաջնություն հասարակությունը չի համարում։ Մենք մեծ ոգևորությամբ անցյալ տարի առցանց դիմում բողոքների մոդել մտցրեցինք մեր մոտ եւ կայքում Կարմիր կոճակ ենք անունը դրել։ Ցանկացած մարդ կարող է առցանց 2-3 օրվա մեջ իր բողոքը գրի, իր առաջարկությունները եւ այլն։ 5 ամիս գործում է դա, մենք ստացել ենք ընդամենը 6 բողոք առցանց, որոնցից 4-ը վերաբերելի չի մեր հանձնաժողովին։ Այսինքն ոչ մեկին մենք տեսեք, մենք բողոքում ենք, չէ, բոլորս անորակ բովանդակությունից, չարությունից, ատելության խոսքից, անորակից, բայց մենք որևէ բողոքներ չենք ստանում եւ մեր հաղորդման մեջ կա 95% ավել վարչական վարույթները այս կամ այն խախտումների համար մենք նախաձեռնել ենք մեր մոնիտորինգի արդյունքներով։ Բողոքների այնինչ ամբողջ աշխարհում հասարակության միջոցով է դա արվում, օրինակ մի շարք երկրներում եվրոպական, նույն Բելգիայում կամ Շվեդիայում, հա, գործում է միայն բողոքի ինստիտուտը, այսինքն այնտեղի կարգավորող մարմինները մշտադիտարկմամբ չեն զբաղվում։ Մենք երբ կհասնենք դրան չգիտեմ, բայց դա էլ ճիշտն ասած մի քիչ հիասթափեցնող խնդիր է։ Ինչքան ունեմ ժամանակ։ Ես շատ-շատ կարճ, ես նաև այստեղ լավ, շատ կարճ։ Տեսեք, ես նաև շատ եի ուզում ձեր ուշադրությանը դարձնել Ազգային ժողովի կողմից ընդունված օրենքների դրականի մասին չեմ խոսա, բացասական հետևանքների մասին։ Տեսեք, մի օրինակ միայն բերեմ, որովհետև հաջորդ տարի սպասում են հանրապետական, համապետական ընտրություններ, ազգային ժողովի ընտրություններ, եւ ըստ ընտրական օրենսգրքի, որի դեմ մենք պայքարեցինք, պայքարեցինք, բայց ինչպես միշտ մեր կարծիքը հաշվի չառան, բոլոր յուրաքանչյուր հեռուստաընկերություն պետք է անվճար 25 րոպե տրամադրի յուրաքանչյուր կուսակցությանը։ Այսինքն անկախ հեռուստաընկերությունը, որի վրա տասնյակ սահմանափակումներ ենք դրած, որոնք կոշտ բանի տակ են վերահսկողության, նրանք պետք է յուրաքանչյուր կուսակցության համար 25 րոպե նվեր անեն։ Մենք հաշվեցինք, որ մենք ունենք 22 լիցենզավորված հեռուստաընկերություն, չհաշված հանրային հեռարձակողին, մարզերում հանրապետական ծածկույթի եւ մայրաքաղաքային ծածկույթի, եւ ստացվում է, որ յուրաքանչյուր հեռուստաընկերություն որ 550 րոպե պիտի տրամադրի կուսակցություններին։ Դա նշանակում է, որ հեռուստաընկերությունները կզրկվեն 22-ը բազմապատկեցի 25 րոպեի, հա, եւ 22 կուսակցություն է մասնակցել։ Չէ, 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 27 էր մասնակցում, եթե հաշվի առ։ Չէ, 22 բան են մասնակցում, 22 հեռուստաընկերություն կա։ 22-ը բազմապատկենք 25-ի, հետո երբ որ օրինակի համար 10 կուսակցություն եթե մասնակցի, ոչ պակաս, հանրապետական Նախորդին 27 կուսակցություն էր մասնակցում։ Կլինի 5500 րոպե կամ 91 ժամ։ Ամբողջը միասին։ Ամբողջը միասին։ 91 ժամ։ 91 ժամ առաջինը մենք հնարավորություն չենք տալի հեռուստաընկերություններ գոնե այդ ժամանակ ինչ որ փոքր գումար աշխատել։ Երկրորդը, եթե մենք վերցնենք բանի շահերը, իսկ անվճարը բոլորը կօգտվեն անվճարից, հա, անկախ իրենց ֆինանսական ռեսուրսների ճանաչելիությունից, կստացվի, որ մենք պարտադրում ենք մեր հանրությանը բոլոր հեռուստաընկերություններում դիտել այն, ինքը չի ուզում դիտել։